Հաղորդման Հովանավորն է Բագի Ապրանքանիշը։ Նորանուն մակրող միջոցների շուկայում Բագի համապատասխանում է որակի միջազգային չափանիշներին եւ անվնաս է շրջապատի համար։ Բագի ընկերությունն իր տեսականին արտահանում է ԱՄՆ, Ռուսաստան, Եվրոպա, նաեւ Հայաստան։ Բարև ձեզ, սիրելի հեռուստատիտողներ, եթերում աստղային պատմություններ հաղորդաշարն է։ Սիրով ուզում եմ ձեզ ներկայացնել մեր այսօրվա հյուրին։ Այսօր մեր հյուրն է երգահան, գործիքավորող, դիջեյ Հարություն Տեր Հովակիմյանը։ Նրան մենք ճանաչում ենք որպես Տեր Հովա։ Ողջույն, Հարություն։ Ողջույն։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Շատ-շատ լավ։ Սկսենք ամենակարևոր հարցից։ Ինչու Տեր Հովա։ Ես գիտեմ, որ ուրիշ բեմական անուն կար, հետո դուք փոխեցիք։ Ինչու Տեր Հովա, միջև Հայաստան գալիս ուրիշ բեմական անուն ունեի, բայց Հայաստան որ եկա, որոշեցի որ պիտի ունենամ մի քիչ հայկականոտ անուն, հայկական անուն, որոշեցի իմ ազգանունից վերցնել այդ Տեր Հովան, Տեր Հովակիմյան է իմ ազգանունը, բայց որովհետև ես արևմտահայեր եմ խոսում, մեր հնչողությունները տարերը մի քիչ տարբեր է, Տեր Հովա այնտեղից եմ վերցրել, այդպես, այդպես էլ մնացել է արդեն քանի տարի։ Շատ լավ, Հարություն, ինչպես է անցել ձեր մանկությունը Կանադայում։ Իմ մանկությունը։ Դուք ծնվել եք Կանադայում։ Ծնվել եմ Կանադայում, մեծացել եմ Կանադայում, գնացել եմ հայկական մանկապարտեզ։ Հայկական մանկապարտեզը նա։ Դուք խոսել եք հայերեն։ Միշտ խոսել ենք հայերեն, տանն էլ միշտ խոսել ենք հայերեն, ծնողներս միշտ դեմ էին անգլերենի, տան մեջ, քույր ունեմ, քույրը սովորություն ուներ անգլերեն խոսալու ու միշտ պարգանում էին իր վրա, բայց ես միշտ հայերեն էի խոսում։ Հայկական մանկապարտեզի շենքում նաև կար հայկական դպրոցը։ Ահա։ Այդպես էլ մանկապարտեզից հետո շարունակել ենք հայկական դպրոց։ Ահա։ Մի քիչ տարբեր պայմաններով, բայց գնացել եմ կաթոլիկական դպրոց, ոչ հայկական։ Մեր մոտ հայերը մանած մեր ազգականներ, մեր բարեկամներ գնացել են կաթոլիկական դպրոց, չնայած որ մենք կաթոլիկ չենք, արաքելական եկեղեցու հետ այնտեղ ենք կնքվել եւ այլն։ Գնացել ենք դպրոց, ասենք թե առավոտ ժամը 9-ից մինչեւ ցերեկը 3:30-ից, 3:30-ից հետո։ Լավ հիշում եք։ Հա, շատ լավ եմ հիշում։ Էսի հաստատ չեմ ողանա այս բաները։ Ու գնացել ենք հայկական դպրոց 3:30-ից հետո։ Մենք սիրով էինք գնում հայկական դպրոց։ Հայկական դպրոց գնում սիրում է ինչի համար, որովհետև մեր մոտ կրթությունը մի քիչ ուրիշ էր այն դպրոցում, որովհետև ավելի շատ կենտրոնացված էր արվեստի վրա, հայկական երգի, թատրոնի, բարի, ազգագրական բարի։ Դրա համար մեզ համար շատ հաճելի էր, ոնց որ ավելի շատ զբաղմունք լիներ, քան ասենք թե գնալ դաս նստել ու սովորել ինչ-որ բան։ Դրա համար ինձ համար շատ-շատ հաճելի էր, կարծեմ այնտեղից է սկսել իմ հետաքրքրությունը արվեստի հանդեպ։ Հայ երաժշտության նկատմամբ սերը ծնվել է դպրոցից փաստորեն։ Ավելի շատ գասեի թատրոնն էր սկիզբը։ Ու իմ շրջապատում։ Սերը ելել է թատրոնի նկատմամբ։ Շատ։ Ահա։ Ու շատեր մտածում են ես այդ ուղությամբ կգնայի, ապա։ Իսկ եղել է հնարավորություն բեմում խաղալու դպրոցում նման։ Շատ, այո, նույնիսկ ասենք հայտնի բեմատրիչ Արմեն Խանդիկյանը գալիս էր մեր մոտ, բեմատրում էր ինչ որ թատրոններ ու մենք խաղում էինք։ Ու միշտ ասենք թե գլխավոր դերերից մեկը իմներ։ Շատ լավ, իսկ ծնողները երաժշտության հետ որևէ առնչություն ունեցել են, Հարություն։ Չէ, ծնողներս չեն ունեցել։ Դե պապաս սարգավակ է ու ինքը երգում է, պատարակներում երգում է, բայց տենց հատուկ ինչ որ մեծ բան չի եղել զբաղմունք երաժշտությունով։ Իսկ երբ դպրոցը ավարտեցիք, ինչ ուղի բացվեց ձեր առջև եւ արդյոք ձեր մասնագիտության ընտրության հարցում ծնողները ձեզ օգնել են, ուղղորդել են։ Ծնողներս առաջին հերթին կարող եմ ասել, որ չեն խանգարել ընդհանրապես։ Ամենակարևորը։ Ահա, դա շատ կարևոր է, որովհետև հազվադեպալ լինում, որ ասենք թե ծնողները շատ չխոսան, որ դու պիտի բժիշկ լինես կամ իրավապան լինես։ Թողել են ձեր ընտրությունը հանգիստանը։ Ահա։ Շատ հանգիստ են ինձ թողել այդ առումով, ու դրա համար ես շատ շնորհակալ եմ ինձ ծնողներին։ Իմ հետաքրքրությունը երաժշտության հանդեպ սկսեց ավակ դպրոցում, ավելի ճիշտը։ Ու ասենք 15-16 տարեկանում սկսեցի ավելի լուրջ վարաբերվել այդ երաժշտության հանդեպ։ Տանը մի հատ փոքր ստուդիա սարքեցի ու սկսեցի երգեր գրել։ Ու արդեն 16 տարեկանում ստորագրեցի իմ առաջին պայմանագիրը։ Դա երբ էր, որ թվականի ունես։ Ու դա կլինի 90 թվականին։ Ահա։ 1990 թվականին ստորագրեցի իմ առաջին պայմանագիրը ու սկսել եմ լուրջ։ Ձեր առաջին ալբոմը ես գիտեմ, որ թողարկել եք 92-ին։ 2-ին, այո։ Այո։ 2-ին թողարկել եմ իմ առաջին ալբոմը։ Ահա։ Ամբողջ աշխարհով մի քիչ ուրիշ տարբեր ոճի մեջ էր ինքը այն ժամանակ,
techno, techno վրասում են, խառնում է ես ինչ-որ ոճեր ու սկսեցի իմ առանցին պրոյեկտներ անել, ասենք թե իմ կարող ենք առանց վոկալով լինեին, բայց կամաց-կամաց սկսեցի վոկալային գործեր անել ու դա էլ արեցի իմ դասընկերուհի հետ, Lorraine Reed, ու մենք ստեղծեցինք մի հատ խումբ, Temperance, որ շատ-շատ մեծ հաջողություններ ունեցանք 92-ից մինչև 97 թվականը, Կանադայում, Ամերիկայում լիքը համերգներ, Ասիա տարբեր երկրներում, Հարավ Ամերիկայում, Անգլիայում համերգներ ենք ունեցել, շատ մեծ հաջողություններ ենք ունեցել այն տարիներին։ Այն տարիներն էլ բավականին հետաքրքիր էին ինձ համար, երբ որ ես սկսեցի երաժշտությունով զբաղվել, ես դեռ ավագ դպրոցում էի, բայց արդեն սկսեցի ինչ-որ հաջողություններ ունենալ, երբ որ ես արդեն ավագ դպրոցում էի, ուզում էի արդեն թողել դպրոցը ու զբաղվել դրանով, բայց սպասեցի, որ ավարտեմ ու դրանից հետո ավելի լուրջ կենտրոնացա այդ աշխատանքի վրա ու դրանից հետո չեմ ունեցել կրթությունը, համալսարան չեմ գնացել։ Հարություն, դուք չունեք երաժշտական կրթություն, չունենալով նման գրագետ երաժշտություն գրել, չունենալով կրթություն, հետաքրքիր է ինչպես եք հասել այդ գիտելիքներին։ Երկու տարի դաշնամուր սովորել եմ, բայց ահավոր ձույլ էի ես, այսինքն լավ էի սովորում։ Դե չէ, ճիշտ ասած գնում էի դասի, բայց շատ շուտ էի անում դասերը ու ուզում էի ես ստեղծագործել, նստում էի ես ստեղծագործում, դրա համար համբերություն չկար իմ մոտ, երկու տարի հետո ես թողեցի այդ ամեն ինչը ու չեմ էլ ասի, որ ես կրթություն ունեմ, ես երկու տարի մոռանում եմ, ասում եմ չունեմ կրթություն։ Ինչ-որ բաներով ինքը խանգարում է ինձ, ես զգում եմ, որ խանգարում է, բայց ավելի շատ երևի փորձն է ու չգիտեմ, չեմ ուզում ասել աստծո դված տաղանդ, չգիտեմ։ Բայց այդպես էլ կա։ Կա, հաստատ կա։ Իհարկե կա։ Եթե կա, դա շատ լավ է, կարող է հետը։ Շատ լավ։ Հարություն, իսկ հայկական տոներ Կանադայում ընտանիքով նշել եք, Զատիկ, ասենք։ Իհարկե, իհարկե, որովհետև անունս Հարություն է, մեր մոտ սովորություն կա Սպիրկա հայրիմոտ, որ Զատիկի ժամանակ Հարություններին էլ նվերն էր տան, իմ պապիկն էլ Հարություն էր, իմ քերին էլ Հարություն է, երեքով նշում ենք էլ, հավաքում ենք տանը ու նվերներ ենք ստանում։ Չէ, մենք նշում ենք, այդ տոները, հայկական տոները իհարկե նշում ենք, շալլավ ենք նշում։ Իսկ ձեր մանկության ամենավառ երազանքը, որտեղ յուրաքանչյուր երեխա ունենում է վառ երազանք և սպասում է այդ երազանքը երբ է իրականություն դառնալը, եղել է այդպիսի երազանք և արդյոք իրականացել է այդ երազանքը։ Չեմ կարող ասել, չգիտեմ, կարող են լինի, որ ես ուզում էի ինչ-որ ճանաչված լինել իմ աշխատանքում ու մեծ հաջողություններ ունենալ, բայց եղել են լիքը տարբեր երազանքներ, ես գուցե մի օր կանեմ, օրինակ ես ուզում էի ճարտարապետ լինել, երբ որ փոքր էի, շատ-շատ էի սիրում շենքեր, այդ ամեն ինչ շատ էի սիրում, պապայի հետ ինչ-որ բաներ ենք սարկում, տանը պատեր և այլն ինչ-որ բաներ, հետաքրքիր էր, այդ շատ էի սիրում, երևի երաժշտություն էր ամենաշատը, որ ես ուզում էի երաժշտությունով զբաղվել։ Բայց ես գիտեմ, որ դուք նաև պարում էիք, պարում էիք, սիրում էիք, պարի մասին կփակեք։ Ազգագրական պար է, ազգագրական պար է, մանկուց ունեմ։ Որտեղ եք սովորել? Հենց հետ դպրոցում, այն մանկապարտեզի դպրոցում։ Հրաշալի դպրոց է եղել, ամեն ինչ սովորել եք։ Շատ հետաքրքիր էր ու մենք ելույթներ ենք ունենում Կանադայում տարբեր երկրներում, Ամերիկա, նույնիսկ հասել ենք Պերու, Պերու ենք հասել մեծ ֆեստիվալի, տարբեր երկրներից, տարբեր ազգերից, իրենք իրենց ազգագրական պարերն էին ներկայացնում, մենք էլ Կանադայից հայկական պարն ենք ներկայացնում ու շատ-շատ էի սիրում, ես շատ-շատ էի սիրում, մինչև Հայաստան գալիս ես պարում էի։ Նույնիսկ այդքան երկար պարել եք։ Շատ-շատ երկար։
գալ Հայաստան, երբ վերադարձաք Հայաստան։ Եթե չեմ սխալվում, 2002 թվականին եք դուք վերադարձել Հայաստան։ Ինչպես ստացվեց։ Ես վերադարձել առաջին անգամ։ Առաջին անգամ պատկերացեք հայկական դպրոցով եկա 83 թվականին։ Ահա։ Ու մենք մեր խմբի, ես ամենափոքրն էի մեր խմբում, 9 տարեկան էին ժամանակ։ Բարի խմբներ, հա։ Դե նույն բանն է, նույն բանն է, խառն է, հա։ Բայց դպրոցի եկանք էստեղ, իհարկե շատ բան չեմ հիշում, բայց ինչ-որ բաներ հիշում եմ, հոտեր հիշում եմ, ճաշեր հիշում եմ, ինչ-որ տարօրինակ բաներ հիշում եմ, Անի հյուրանոցում ենք մնացել, ես հետ եմ հիշում։ Բայց լավ տպավորվեց Հայաստանը ձեր մեջ այդ ժամանակ։ Ինչքան որ ես հիշում եմ, հա, հետաքրքիր էր, դեն սովետ ժամանակ լրիվ ուրիշ էր իհարկե։ 83 թվականին եկա, երկրորդ անգամ եկա 2000 թվականին, վերադարձա Կանադա ու ահա որ կարոտեցի Հայաստանը։ Ուն ժամանակ ունեի, լավ առաջարկներ ունեի, Ամերիկայից լավ առաջարկ ունեի գործնական, ու գնացի Ամերիկա ու վերադարձա Կանադա, ու ասացի, անընդհատ ասացի, հոգու կանչեր, հա, Հայաստան ժամանակ, լուրջ եմ ասում, անընդհատ Հայաստանի մասին էի մտածում, ու շատ-շատ էի ուզում վերադառնալ։ Երկու տարի հետո եկա, Փառք Աստծո, այստեղ մարդ կար, որ ինձ օգնի, իմ մորաքուրը եւ ամուսինը, որոնք արդեն 20 տարուց ավելի էստեղ են իրենք ապրում։ Այո։ Ու իրենք ինձ լիք հոգնեցին, շատ դժվար էր, դժվար ինչ առումով, ասեմ, ես շատ շփվող մարդ չէի այն ժամանակ, ու օրինակ շատ փոքր բաներ ինձ անհանգստացնում էին, որ մորաքուր ասում էր գնա մի հատ խանութ հաց վերցրու, ես ահա որ կոմպլեքսանում ես, ինձ դողալով գնում էի խանութ ու չգիտեի ոնց խոսայի, ամաչում էի, շատ էի ամաչում, բայց ընթացքում սկսեցի լավ ընկերներ գտնել, լավ շրջապատ ունենալ, ու ինձ համար ամենակարևորը իրենք են իմ կյանքում, այսինքն Հայաստանի հետ կապված, որ ես գնում եմ արդասահման արձակուրդի կամ գնում եմ մամայի պապայի մոտ Կանադա, ու շատ եմ կարոտում իմ ընկերներին, ուզում եմ վերադառնալ իրենց հետ, իրենց տեսնել ու գործ անել իրենց հետ եւ այլն։ 2002-ին դուք վերադարձաք Հայաստան, բայց հայ երգիչների եւ երգչուհիների հետ սկսեցիք աշխատել 2006 թվականից, եթե չեմ սխալվում։ Ինչու այդքան ուշ, կամ միգուցե ուշ չէր ձեզ համար նորմալ էր այդ ժամանակահատվածը, հա՞։ Դե ադապտացիայի շրջան էր, հա, ինչպես ասեմ։ Դա ավելի շատ ադապտացիան էր եւ ավելի շատ, ասենք թե, ուսումնասիրել շուկան։ Իմ առաջին Հայաստանցի ընկերը եղել է Արթուր Իսպիրյանը, Արթուր Իսպիրյանի միջոցով լիքը երգիչների եմ ծանոթացել, ու տարիների ընթացքում սկսել եմ իրենց հետ աշխատել, ինչ-որ գործեր արել եմ, մինչև 2006 թվականը ես շարունակում էի արտասահմանի գործերս, այդ գործերն էի անում, բայց ոնց որ ասեցի, ուսումնասիրում էի հայկական շուկան, ու տեսնում էի մարդիկ ինչ էին լսում, ավելի շատ ռուսական շատ կար այն ժամանակ, ու ես որ ռուսերեն չէի հասկանում, մի քիչ անհանգստանում էի, ասում էի, ինչու համար, թող լինի հայկականը, որ լսում են մարդիկ ռուսական կամ ամերիկյան ռապ երաժշտություն էին լսում, ասում ինչու հայկականը չի զարգանում, գիտեմ այստեղ կար ինչ-որ բաներ, հայ տղեկ փոքր կար, հայկոն եւ միշան, բայց ուզում էի, որ ինքը կոմերցիալ դառնա, ինքը շատ մասայական դառնա, ու դրա համար մի քիչ ուսումնասիրելով, միջև որ ծանոթացա հայկ խմբի տղեկի հետ, երեխեքի հետ, Արթուր Իսպիրյանի միջոցով ծանոթացա, երեխեքին ինձ ինչ-որ երգեր երգեցին, ջիվոյ, երգերից մեկ Քամի փչի երգներ, ես լսեցի, ասի, «Էսի հետաքրքիր է», ու վերցրեցի, վերամշակեցի, ու դա եղավ իմ առաջին աշխատանք Հայաստանում 2006 թվականում։ Ապրում եմ, որ քեզ սիրեմ, շուրթերդ համբուրեմ, ու ձեռքդ միշտ ես բռնեմ, ցավերդ ես ինձ վերցնեմ, սիրեմ, գուրգուրեմ, սիրտդ սիրով լցնեմ, երջանկացնեմ միշտ քեզ հետ հավետ, ահա այսպես։ Իմ կողքին փայլես դու, իմ թագուհին ես, հանգին ես, խոստացի, որ իմ ես կուզենամ, իմ ակողքից լինես, որ քեզ տանեմ երկին, շայմ գրկեմ գրկին, նստած ես ես չարին, փչում եմ էլ քամին, օ՜, քամի փչի
Հաղորդման հովանավորն է Բագի ապրանքանիշը։ Նոր անունը մաքրող միջոցների շուկայում Բագի համապատասխանում է որակի միջազգային չափանիշներին եւ անվնաս է շրջապատի համար։ Բագի ընկերությունն իր տեսականին արտահանում է ԱՄՆ, Ռուսաստան, Եվրոպա, նաեւ Հայաստան։ Ձեր ստեղծագործությունների մեծ մասը դարձել են տարբեր տարիների հիթեր։ Բնականաբար ակնհայտ է հաջողությունը, բայց արդյոք ձեզ դժվար չէր հենց սկզբից եւ հիմա աշխատել հայ երգիչների եւ երգչուհիների հետ, որտեղ ձեր հարցազրույցներից մեկում դուք նշեցիք, որ նրանք, չէ, վատបាន չէ, պարզապես որ նրանք մի քիչ ավելի ազատ չեն, հայ երգիչները, երգչուհիները, իրենք դժվար են իրենց կերպարը գտնում, վախենում են նոր ինչ որ բաներից, հա, ձեզ համար դժվար չէր աշխատել։ Ինչ որ չափով այո, որովհետև ընդհանրապես որովհետև ձեր մտածելակերպը այլ է, դուք այլ երբեք մտածում։ Դա արվեստագետ ինքը չպիտի մտածի ինչ որ սահմանների մասին, արվեստագետը պիտի ազատ լինի իր աշխատանքի մեջ, իր արվեստի մեջ։ Դրա համար ես մի քիչ ներվանանում եմ, երբ որ մեր հայրը ազատ չեն։ Իսկ ինչ է պակասում մեր հայրին ըստ ձեզ, հարցը, ի՞նչն է պակասում հայրը։ Այդ ազատությունը, այդ ազատությունը իրենց մեջ այդ ազատությունը լինի, որ իրենք իրենցը գտնեն, ու ես կարող եմ իրենց ինչ որ գտել են, ես կարողանամ այդ փոխանցել հանդիսատեսին երկերի միջոցով։ Դա ինձ միշտ անհանգստացրել ավելի շատ։ Դժվար է աշխատել ուրիշ առումով, չգիտեմ, տարբեր երկիչների հետ տարբեր է եղել։ Կան երկիչներ, որոնց հետ դժվար է եղել ու որոշեմ էլ չաշխատել իրենց հետ։ Կան որոնց հետ հաճելի է եղել ու մենք ասենք թե հետո ընկերներ ենք եղել, լավ ընկերներ ենք դարձել։ Ահա, իսկ մանկական երգեր գործիքավորում եք, բացի մամա երգից իհարկե հայտնի, եղել են այլ ստեղծագործություններ։ Դե Վլադիմիր Արզումանյան մի քան երգեր է գործիքավորել, նաև կա Վահագն Գրիգորյան, որը մասնակցել էր Եվրատեսլի նախընտրական փուլերում Հայաստանում, բայց չի անցել։ Մեկը Վրում Վրում երգներ, որ ես գրեցի երաժշտությունը եւ գործիքավորեցի, մեկ էլ ես իր վերջին գործը Home Sweet Home, նաև իմ աշխատանքներից մեկն է։ Բայց ճիշտ ասած ասեմ, երեխեքի հետ ինձ համար շատ ավելի հաճելի է եղել, այն առումով, որ կամ էլ ծնողները ուղղակի ինձ վստահել են, ու ամեն շատ հեշտ է եղել, հեշտ հանգիստ ինձ համար, շատ հաճելի։ Դե երեխաները ավելի բաց են, ավելի ազատ են, ավելի անկեղծ են, բնականաբար նրանց հետ շատ ավելի հեշտ է։ Ու քթերին այդքան էլ բարձր չէ, ոնց որ մեր մեծերը։ Երաժշտության մեջ որ ոճը, որ ժանրն է ձեզ ավելի հոգեհարազատ, ինչ երաժշտություն եք դուք սիրում լսել։ Ավելի երևի կինոների սաունդթրեքները շատ եմ լսում։ Ինձ համար մեկ է, ես ամեն ինչ կարող եմ լսել, ամեն ինչի մեջ ինչ-որ հետաքրքիր բաներ եմ տեսնում, այդ ամեն ինչից ինչ-որ բաներ վերցնում եմ, այդ մտքերը, որ ես ստեղծեմ, ինչ-որ ես եմ ստեղծում իմ ստեղծագործությունները, այդպես կոնկրետ բան չկա, ոչ չկա, ինչ-որ ես եմ նախընտրում։ Pop երաժշտություն շատ եմ սիրում, սիրում եմ massայական երաժշտություն ստեղծել, բայց միաժամանակ, ասենք թե մեր Հայաստանյան, ոչ թե ասենք թե հեշտ բանը լուծում է դարձին բան է։ Ռաբիզ երգեր ստեղծագործել է, որովհետև սենց ինքը հիթ կդառնա։ Բայց ես փորձել եմ միշտ ուրիշ երաժշտություն վերցնել, հիփ-հոփը կամ ուրիշ ինչ-որ բան, արևմտյան ռիթմերով խառնել հայկական գործիքները, որովհետև այդպես բաները շատ չէի լսում սկիզբը, ես արեցի այտենց ինչ-որ բաներ, զուրնա կամ քամանչա, այսպես բաներ խառնել արևմտյան ռիթմերով ու դարձնել massայական։ Այդ ինձ համար հետաքրքիր է, որովհետև շատ դժվար է մեր հայրին այդ գոհացնել, երբ որ ինքը 6-8 ռիթմը չէ,
ուրիշ ռիթմով ինչ որ բան ստեղծել, գործել մի քիչ դժվար է, բայց նաև հետաքրքիր է ինձ համար, որ ինչ որ բան ստեղծագործեմ, նորություն անեմ միշտ ու չփորձեմ կրկնվել։ Կան ինչ որ ասենք ձերակիրս կան, բարձ է մարդկանց, բայց ուզում եմ ինչ որ միշտ նորություն անել։ Չեմ կարող քամի փչին համատել Սոֆի օրը եւ ներկային կամ Սիրուշոյ քելեքելեին կամ Դավո Արփի Իմնեսին կամ Եղիր Ազատ Շպրոթի կամ իմ վերջին գործերից մենք Հասմիկ Կարապետյանի Անհնարը երգը։ Միշտ փորձել ինչ որ նորություն ստեղծագործել ու ասենք ինչ որ բաներ օգտագործել երգի մեջ, որ ես գիտեմ որ մեր հայերի դուրը կգա դա, բայց նոր թարմ շունչ լինի ինքը միշտ։ Դուք ավելի շատ ձեզ զգում եք երգիչ թե գործիքավորող։ Հաստատ երգիչ չեմ, այդ հաստատ։ Բայց որովհետև ես գրել եմ իմ գործիքավորած երգերի մեծ մասը, ես ստիպած երգել եմ այդ թեմաները, երգիչ։ Հասմիկ Կարապետյանի այդ համագործակցությունը, որտեվ այդ երգը կա, տեսահոլովակը կա, ես այլ տեսահոլովակ չեմ տեսել, միգուցե սխալվում եմ, թե եզակի աշխատանք է երգ գործիքավորել քո սիրո դիմաց երգը, բայց այսի ավելի հոգեհարազատ երգեր։ Ես ուզում եմ ինչ-որ բան անել, որ իմանայի, որ դա իմն է։ Ես պիտի ստեղծագործեմ ինչ-որ բան, որ ինձ առաջին հերթին ինձ դուր գա։ Երգելը ուղղակի ես տենց առաջարկեցի Հասմիկին, ես չէի մտածում, որ ինքը կընդունի, մենք շատ մտերիմ ընկերներ ենք, բայց ընդունեց, ասաց անենք, ու ես այդ պահին արդեն մի քիչ ավելի վախեցա, բայց արեցինք, նույն ստուդիայում ես իրեն ասել եմ, որ ես մենակս կձայնագրվեմ, բայց շատ հետաքրքիր աշխատանք էր, ու ամենակարևորը շատ ուրախ եմ, որ շատերը լավ են ընդունել այդ աշխատանքը։ Այո, շատ շատերը։ Ինձ թվում է, որովհետև ինքը զգացվում է, որ ինքը անգեղծ աշխատանք էր, ինչ-որ մակերեսային բան չէր, մեր հայերը սիրում են, շատ են սիրում մակերեսային բաներ, տեսահոլովակ նկարել, որ ինքը շատ սիրում է, բայց լսում ես ու ասում ես, բայց հետո ինչ, ոչ մի զգացմունք չկա մեջին, խորություն չկա մեջը։ Դրա համար ինձ համար կարևոր, ես ստեղծագործեմ ինչ-որ բան, որ գիտեի իմեր, որ ես կհպարտանամ հետո, ու իմ մտերիմ ընկերուհին էլ, Հասմիկը շատ օգնեց այդ ընթացքում, միասին ստեղծագործեցինք երգը, բարերը ինքը գրեց, ու տենց։ Հավատում եմ ես, որ ունես աշխարհ մի վար, հավատում եմ ես, որ օգի այնքան պայծառ, արծրևին է քո արվում է սիրտդ լուր, հրգել տով կարոտին բոլոր վաց։ Հարություն, երգը, երաժշտությունը ձեր կյանքն է, ձեր կյանքի մասն է, դուք այդպես եք ապրում։ Երաժշտությունից դուրս, այն որ դուք չեք աշխատում, կա մի զբաղմունք, որ ձեզ հետաքրքրում է, որ դուք հանգստանում եք այդպես, կամ ընդհանրապես ինչպես եք ձեր հանգիստը կազմակերպում։ Դա է իմ հանգստությունը, երբ որ նույնիսկ երբ որ ես գնում արտասահման, եթե ուզում եմ անընդհատ ստեղծագործել, ինձ շատ է դուր գալիս այդ բանը, ինքը համ իմ հոբեն է, համ հոբեք ասում չէ, զբաղմունք է, համ էլ իմ աշխատանքն է, ուրիշ ինչով եմ սիրում զբաղվել, հիմնականում ուրիշ բան չկա, ճանապարհորդել շատ եմ սիրում, կարող լինի Հայաստանում, լիքը տեղեր կան Հայաստանում, որոնք շատ եմ սիրում, վայրեր կան, որ շատ եմ սիրում, բայց հիմնականում դա է, երաժշտությունի գիժ եմ ես, շատ եմ սիրում։ Իսկ պատրաստել սիրում եք, կան տղամարդիկ, որ շատ սիրում են պատրաստել և խոհանոցի հետ լավ սերում են։ Խոհանոցի հետ շատ մեծ սեր ունեմ, համարատ, որ ասենք մենակ եմ ապրում ես, ստիպված պիտի, բայց չէ, միշտ մեծ սեր եղել է, նույնիսկ երբ որ փոքր էի, տանը մաման շատ համով բաներ էր պատրաստում, ճաշ, հայկական խոհանոցից, հայկական խոհանոց, տոլմա, ամեն շատ համով էր պատրաստում, բոլոր ընկերներս էլ միշտ ասում են, մաման շատ համով է պատրաստում, բայց ես շատ վատ բնավորություն ունեի, որ ես պիտի իմը սարքեի։ Հարություն, եւ ուզում եմ ուղղել վերջին հարցը, ի՞նչ է ձեզ համար երջանկությունը։ Քիչ բարդ հարց է։ Մի քիչ է, շատ։ Երջանկությունը ինձ
այդ հոգու հետ կապված, որ ինքը հոգին հանգիստ լինի, ազատ լինի, ուրախ լինի, շրջապատից չազդվի, ինչ որ նեգատիվ բաներից, ազդեցություններ չլինի, շնենց բավականի դժվար է Հայաստանում ասեմ, ինձ համար դա է երջանկությունը ինձ թվում է, կարա խապում եմ չգինը։ Լավ, ամեն դեպքում մենք հետաքրքիր զրուցեցինք, ես վստահ եմ, որ հեռուստատեսի տողները ստացան հետաքրքիր ինֆորմացիա, ձեզ ճանաչեցին ավելի լավ, ինչը մեր նպատակն է իհարկե, շնորհակալություն, եւ ես մեկ անգամ ձեր գործերում ցանկանում եմ հաջողություն։ Ձեզ շնորհակալություն։ Սիրելի հեռուստատեսողներ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, շուտով հանդիպելու ակնկալիքով, հետևեք մեր հաղորդումներին առայժմ։ Հաղորդման հովանավորն է Բագի ապրանքանիշը։ Նոր անուն մակրող միջոցների շուկայում Բագի համապատասխանում է որակի միջազգային չափանիշներին եւ անվնաս է շրջապատի համար։ Բագի ընկերությունն իր տեսականին արտահանում է ԱՄՆ, Ռուսաստան, Եվրոպա, նաեւ Հայաստան։